վստահ եմ, որ ամերիկացիները կրկին խոստացել են հայերին, որ հաշվի կառնեն Ղարաբաղի հետ կապված մտահոգությունները, ինչ որ պայմաններով կօգնեն բանակցություններին, ինչ որտեղ կօգնեն ճնշում գործադրել Թուրքիայի վրա։ Հայերն ավանդաբար սագրում են որպես աջակցություն, իբր հայերը հեռու են Ռուսաստանից, ամերիկացիները կօգնեն Ղարաբաղից ինչ որ բան վերադարձնել։ Այս մասին ասել է Ռուսաստանի միջազգային հարաբերությունների խորհրդի փորձագետ Ալեքսեյ Ֆենենկոն։ Փաստորեն ոչ ոք նրանց ոչինչ չի վերադարձնի և ոչ ոք ոչինչ չի անի։ ԱՄՆ-ի համար Հայաստանը չափազանց հեռու է, մայրցամաքի խորքում անհեռանկար և չափազանց վտանգավոր է Թուրքիայի հետ հակամարտություն ստեղծելու համար։ Ամերիկացիները կարող են խաղալ Հայաստանի հետ, Ռուսաստանի և Թուրքիայի հետ լարվածություն ստեղծելու համար, բացի վերջո, եթե այնտեղ իշխանության կան հստակ հակառուսական ուժեր, Հայաստանը կարող է բախվել Ուկրաինայի իրադարձությունների նման սցենարի, բայց այդ ժամանակ Հայաստանը ռազմական հակամարտություն կունենա թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հետ, ինչը կհանգեցնի նրա համար ազգային աղետի, ասաց նա։